Գյումրիի ազատամարտիկներն այս շաբաթ նախազգուշական հացադուլ էին հայտարարել և պահանջում էին արդար դատավարություն, արդարացման դատավճիռ մարտի 1-ի դեպքերից հետո ձերբակալված իրենց ընկերների համար, ինչպես նաև քաղբան տարկյալների ազատ արձակում։ Փորձը ցույց է տալիս, սակայն, որ պայքարի այդ ձևը իշխանությունների մոտ արձագանք չի գտնում։ Եվ այնուամենայնիվ ազատամարտիկները հացադուլ էին անում նաև մայիսի 28-ին, երբ ամբողջ հանրությունը տոնում էր առաջին հանրապետության տոնը, և այդ օրը պատահական չէր ընտրված։ Հացադուլավոր ազատամարտիկները նկատում են, որ այդ օրը իրենց ազատամարտիկ ընկերներն անցկացնում են անազատության մեջ։ Նախազգուշական հացադուլ էին հայտարարել նաև ազատազրկված ազատամարտիկների մայրերը, կանայք և քույրերը։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում այս շաբաթ շարունակեցին նախագահական ընտրությունների վերաբերյալ 3406 ընտրական տեղամասում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ դատական նիստերը, որոնք ընդնանում էին հասարակական լուրջ դժգոհության ուղեկցությամբ։ Այս գործով դատավարությունը կշարունակվի հունիսի 6-ին։ Արդեն մեկ ամիս է, ինչ ախորյանցիները պայքարում են ոչ միայն կանգնած, այլև պարկած ոստիկանների դեմ։ Եվ եթե երբևէ հնարավոր է խուսափել կանգնած ճանապարհային ոստիկանների ձեռքն ընկնելուց, ապա պարկած ոստիկաններն իսկական պատուհաս են դարձել ախորյանցիների համար։ Խոսքը արագություն կարգավորելու նպատակով ասֆալտի վրա արված արհեստական արգելքների մասին է, որոնցից խուսափել չի լինի ոչ մի կերպ։ Ախորյան գյուղի ճանապարհային վերանորոգումից հետո վիճակը ոչ թե կարգավորվել է, այլ հակառակը, վթարների թիվը սարսափելի ավելացել է։ Շադարակը քշեն, աղջիկ ջան, ես կուզեմ, որ իմ մայրով մեռնեմ, ոչ շոֆերները ուրիշի ավտոյտակը չեմ լինի, ես կուզեմ։ 5 սանտիմետր բարձրության արգելքները, բացի վթարների պատճառ դառնալը, նաև բարձրության պատճառով վնասում են ավտոմեքենայի տակի հատվածը։ Խնդիրն առկա է, սակայն պարկած ոստիկանների թիվը առաջիկայում կավելանա արդեն Արթիկ Հռոմ Խաչմերուկում։ Այս շաբաթ Հայաստանի Հանրապետությունը տոնեց Սարդարապատի 90-ամյակը։ Հայաստանի տարբեր մարզերից մարդիկ էին ժամանել Սարդարապատ հերոսամարտի մասնակիցների հիշատակին հարգանքի տուրք մատուցելու։ Սարդարապատի հուշահամալիրը բացվել է 1968 թվականի մայիսի 28-ին հերոսամարտի 50-ամյակի կապակցությամբ։ Քչերը գիտեն, որ հուշահամալիրը կառուցվել է ժողովրդի հանգանակության շնորհիվ։ 90-ամյակի կապակցությամբ մայիսի 28-ին Սարդարապատը կրկին տոնական ոգի էր ստացել։ Միջոցառումը սկսվեց տոնական շքերթով, ապա շարունակվեց պսակադրման արարողությամբ։ Հուշահամալիրում էին Երրորդ հանրապետության 3 նախագահները, ամենայն հայոց կաթողիկոսը, ազգային ժողովի նախագահն ու վարչապետը, Լեռնային Ղարաբաղի հանրապետության ղեկավարությունը Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Տոնակատարությանը Հայաստանի մարզերը ներկայացան ազգային ավանդական խոհանոցով, կերպարվեստի աշխատանքներով Շիրակի տաղավարը մարդաշատեր մինչև օրվա վերջ։ Ասպարեզ ակումբում այս շաբաթ քննարկվեց տեղեկատվության ազատության վերաբերյալ իրավիճակը։ Ժուռնալիստների ասպարեզ ակումբի տնօրեն Լևոն Բարսեղյանն իր սեփական փորձից ելնելով տեղեկատվություն տնօրինողներին բաժանեց 3 խմբի՝ օրենքնար համարողներ, սկզբունքային անգրագետներ և տեխնիկական պատճառներից ելնելով տեղեկատվություն չտրամադրողներ։ Ակումբն իրականացնում է ծրագիր, որի ընթացքում պարզվում է, թե ովքեր են պատրաստակամ տեղեկատվություն տրամադրելու հարցում։ Տեղեկությունները մեր ունեցված քիմի մասն են և պետք է տեղեկատվության տիրապետողները հասկանան, որ տեղեկություններն իրենց սեփականությունը չէ, այլ հանրության ունեցվածքը, ասում է Լևոն Բարսեղյանը։ Իրավիճակը մխիթարիչ չէ, ինչպես մյուս մարզերում, այնպես էլ Լոռու մարզում։ Այս շաբաթ նորին Սուրբոթություն Տերտեր Գարեգին 2-րդի առաջնորդությամբ թեմական առաջնորդ Տեր Սեպու Եպիսկոպոս Չուլջանի հյուրընկալությամբ գուգարած թեմում գումարվեց նախադեպչ ունեցող քահանայած ժողով, որին մասնակցում էին Հայաստանից և Լեռնային Ղարաբաղից Վանաձոր ժամանած 60 հոգևոր հայրեր։ Մինչ ժողովի սկիզբը առավոտյան Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ եկեղեցում վեհապար հայրապետի նախագահությամբ քահանահայրերը միասնաբար աղոտ քղեցին առաստված։ Այսպիսի հավաքները նպաստում են, որպեսզի եկեղեցին ճշտի իր ռազմավարությունը և կոնկրետ անելիքներն այսօրվա մարտահրավերների առջև։ Մինչ Գյումրիում ազատամարտիկները հացադուլ էին անում, առաջին հանրապետության հռչակման կապակցությամբ Լոռու մարզում ազատամարտիկներին մարզպետ Արամ Քոչարյանը և 3-րդ բանակային կորպուսի հրամանատար Լյովա Երանոսյանը պարգևատրեցին մեդալներով, ապա նաև շնորհակալական խոսքեր հղեցին։ Ուզում եմ ձեզնից շնորհակալություն հայտնել, որ հարկով, պսակով և այսպես ոգևորությամբ մասնակցեցիք շքերթին մի մասը ձեզնից, և նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն հայրենիներին, որոնք իրենց երիտասարդության տարիները նվիրել են հայրենի երկրի, Հայաստան աշխարհի անկախության հաստատմանը։ Եվ նաև գլուխ խոնարհենք մեր բոլոր այն հայրենիների շիրիմների առջև, ովքեր չխնայեցին իրենց ամենաթանկ բանը, կյանքը։ Փոխադարձ շփումները արվեստի աշխարհում պարտադիր են նորարարություններին ծանոթանալու, սեփական աշխատանքներին նոր շունչ հաղորդելու առումով։ Այս շաբաթ արդեն 10-րդ անգամ Երևանի նորարար փորձառական արվեստի կենտրոնում էին հավաքվել արվեստագետներ Վանաձորից, Գյումրիից, Երևանից, այլ քաղաքներից։ Վանաձորցիները 9 հոգի էին, որոնք ներկայացրին իրենց աշխատանքները։
Անցած շաբաթվա ընթացքում Ալավերտի երիտասարդները 8 օր եղան Ֆրանսիայում, շփվեցին ֆրանսահայերի եւ ֆրանսիացիների հետ եւ հասկացան, որ հայերին Ֆրանսիայում սիրում են։ Ալավերտի ուսանողները հաճելիորեն զարմացել էին մաքրությունից, ճարտարապետությունից եւ օրենքները պաշտպանելու ֆրանսիացիների կարողություններից։ Ալավերտի ուսանողները մասնակցել են 16-րդ ուսանողական փառատոնին, որտեղ ներկայացել են երկու պարով։ Հայ ուսանողներին ընդունել են Ֆրանսիայի տարբեր քաղաքների տեղական իշխանության ներկայացուցիչներ։ Համագործակցությունը հայ եւ ֆրանսիացի ուսանողների միջև կշարունակվի։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Լոռու մարզիային դպրոցները, որոնք ունեն ինֆորմատիկայի դասասենյակները, բաժանվում են լազերային սկավառակներ։ Իսկ մարզում շատ քիչ են այն դպրոցները, որտեղ դեռևս չեն գործում այդպիսի դասասենյակներ։ Լազերային սկավառակ ստանալու համար անհրաժեշտ է նաև, որ ինֆորմատիկայի ուսուցիչը վերապատրաստված լինի երկշաբաթյա դասընթացում։ Լազերային սկավառակներով ուսուցումը բավականին արդյունավետ է այն առումով, որ երեխաները տեսողական հիշողություններ են զարգացնում։ Ի դեպ, սկավառակներով նրանք ուսուցանվում են ոչ միայն ինֆորմատիկա առարկան, այլև պատմություն, աշխարհագրություն եւ այլ առարկաներ։ Իսկ ուսումնական տարվա սկզբին արդեն մարզի բոլոր դպրոցները ապահովված կլինեն բոլոր առարկաները պարունակող սկավառակներով։ Աղագեցիների մոտ այս շաբաթ հույս առաջացավ, որ կարող են ջուր ունենալ, իսկ հույսի առաջացման աղբյուրը քանդված ճանապարհներն էին։ Այս գյուղում արդեն 4 տարի գյուղացիները ջուր են կրում ձեռքով, եւ ինչպես իրենք են նկատում, ձեռքները երկարել են ջուր կրելուց։ Աղագիրը այս տարի մտել է գյուղատնտեսության զարգացման ծրագրի մեջ, եւ այդ ծրագրի շրջանակում գյուղի միջով անցեկացվում 2.5 կիլոմետր երկարությամբ խմելու ջրի ջրագից։ Առաջիկա շաբաթվա ընթացքում կավարտվեն ջրագծի կառուցման աշխատանքները եւ թաղամասերը կապահովվեն խմելու ջրով։ Այս առումով աղագիրում հայ ջրմուխ գոյուղին իրականացնում է ջրագծերի հայտնաբերման աշխատանքները, որոնք կշարունակվեն եւս մի քանի օր։ Հաղարտինի վանական համալիրը վերանորոգվում է։ Խոր անտառում գտնվող համալիրը այնուամենայնիվ շարունակում է այցելել զբոսաշրջիկները։ Ինչպես ամբողջ հանրապետությունում, այնպես էլ Լոռու մարզում դպրոցականները նշեցին իրենց կյանքի ամենաուրախ եւ ամենատխուր օրը՝ վերջին զանգը։ Շամլուխցիները հուզված էին, որ վերջին անգամ են մտնում իրենց դասասենյակներ։ Դպրոցականները վերջին զանգի միջոցառումից հետո մեկնեցին հաղպատ, որտեղ էլ երազանքների եւ ցանկությունների կատարման համար աղոթք բարձրացրին առաստված։ Աշակերտներից ավելի հուզված էին դասատուներն ու ծնողները։ Նրանց համար երեխային դպրոց բերելու առաջին օրը եւ վերջին զանգը նույն խորհուրդն ունեն։ Ուհնչեց զանգը, հնչեց, ուհնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թաց աչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով։